Բարև ձեր սիրելի բարեկամներ, մենք գտնվում ենք Իջևանում, դուք տեսնում եք Իջևանի դենդրոպարկի արդեն նախկին տնորեն Մեխակ Սայազյանին, որը Հայաստանի լավագույն դենդրոլոգ ծառայգետն է եւ իր նկատմամբ անարդարություն է տեղի ունեցել։ Մարդը իր գերդաստանով, իր հայրիկից սկսած Իջևան դենդրոպարկը ստեղծել են, դրել են եւ հիմա ինքը աշխատանքից զրկվել է։ Հարցազրույց կանենք, դրսում կանենք, ուղղակի հիմա մենք թղթերն ենք այսպես արցանագրում, որոնք ինքը Մեխակ Սայազյանը որպես ծառայգետ ներկայացրել է շրջակա միջավայրի նախարարություն, բայց այդ առաջարկները չեն ընդունվել, իսկ աշխատանքից հեռացրել են ընդամենը, հեսա կտեսնեք ինչ հիման վրա։ Այդ թղթերը, որ ստորագրել են ձեզ հեռացնելու, ցույց տա՞ք, որովհետև նախարար Ռոմանոս Պետրոսյանը լրագրող Սյուզի Բադոյանին, լրագրող Սյուզին է Բադոյանը, լրիվ այլ բաները ցույց կտա՞ք, որ տեսնեն մեր, հեսա սա հրամանն է ձեզ հեռացման 16 օգոստոսի, տեսեք, ազատել աշխատանքից, կազմիությունը ինչա թվական օգոստոսն է շուտից եւ ազատել աշխատանքից Արա Հակոբյանն է հեռացել։ Այո, այո։ Որը մերձավոր բարեկամն է Ռոմանոս Պետրոսյանի, հարգելի դիտողներ։ Այո, ես ինքս եմ, իմ կողմից եմ ասում։ Հա։ Հա, էսա։ Ինչի հիմա վրա։ Էսա։ Տնորեն Մեխակ Լիլիգի Սայազյանի նկատմամբ վստահությունը կոչվելու հիմքով։ Մի րոպե, մի պահեք, որ տեսնեմ։ Այո, երրորդ տողները ոնց որ։ Ահա, վստահությունը կորցնելու։ Դուք դա պատկերացնում եք, ժողովուրդ ջան։ Եվ այսօր մենք զանգում ենք այդ նախարարին, նա լրիվ ուրիշ երգ է երգում։ Այլ ինչ փաստաթուղթ ունեք, նշանակման թուղթը կա նոր տնորենի ժպայի։ Իմ մոտ չէ, ես հիմա մենք այնտեղ փողոցում, երբ որ գալիս ենք, Վարդան ինչյան էր ազգանունը, Խաչինյանը, որը սկզբում պահակեր, հետո տեսուչ են նշանակել, հիմա տնորեն են դրել, մարդը ունի խնդիրներ, նյարդային խնդիրներ, որի մասին արդեն ահազանգել ենք, այս այն փաստաթուղթերն են, որոնք նախարարությանը ներկայացրել է, տեսեք, ուրեմն Մեխակ Սայազյանը, առաջարկները, որոնք ոչ մի ձևով չեն ընդունվել մեր բնության դենդրոլոգիայում օգուտ տալու համար։ Մեխակ ջան, մենք միանգամից հարցերին անցնենք, Թագուհու հետ ենք եկել, Ասլանյան, վաղուց ենք ձեզ ճանաչում, դուք Հայաստանի լավագույն ծառայգետներից եք, դենդրոլոգներից եք, ո՞նց էսպես ստացվավ, ինչ կոնֆլիկտ, չեմ ուզում քաղաքական հարց տամ, բայց փաստացի դրանից կարելի է սկսել, ընտրություններից հետո ձեզ գործից հանեցին։ Հա, դա երևի ընտրությունների հետ երևի իսկի կապված էլ չէր, որովհետև ես 3 տարվա ընթացքում հենց առաջի անգամ ես Փաշինյանին նամակ գրեցի առաջարկություններով, վերլուծություններով, հիմնավորումներով, հա, դրանից հետո կամաց-կամաց քիչ-քիչ-քիչ սկսվեց, Մինասյանը, որ չեր օգնում, գոնե չեր խանգարում այդ մարդը, նրանից հետո հաջորդ նախարարն եկավ, կամաց-կամաց հրվից զգում էի, որ են չի հարաբերությունը, հետս ընդհանրապես կապ չկար, զգացում էր, մեկ էլ ու հարցեր էր հնչում, ինչու վարձակալած ձեր, ինչու դուք, ինչու ձեր ընտանիքը, բաում ընտանիքը լիներ, լավ, եթե ահագին մարդիկ էին մեջ ընկել, նաև դրսից և այլը, դե մրցույթ էր, հայտարարվել էր, նամանանդ որ այլ տեղերում վարձակալություններ, բան եւ այլ կար տարբեր տեղերում, ասես հա կհասնեն մեզ, ու այդ մրցույթի մասնակցել են գեղեցիկ ծրագիր ենք ներկայացրել, ես ձեզ ցույց կտամ, հաղթել ենք մրցույթը եւ նպատակը այլ ինչը, շին թույլտվություն մեզ հետա չի հետաքրքրել, 25 տարով ընդամենը հանգստի գոտու պայմանագիր ա եղել, 5 տարին անցել է և բայց հիմնականում դա եղավ նաև ըստ երևույթին այնտեղ
նամակների բաժին բան ես գիտեմ ինֆորմացիա է տարբեր տեղերից դուրս է գալիս բայց գրե երբ որ CV վարչապետ ասես CV-ներ ուղարկեցեք ով իրեն արժանի է գտնում ինչ որ տեղ աշխատելու ես էլ իմ CV-ն եմ ուղարկել աշխատանքի լինելով հանդերձ աշխատանքի լինելով հանդերձ բարձր պաշտոնի մասին է խոսքը անտարային կոմիտեն նորից հավաքելու իսկական անտարային կոմիտեն նորից եմ ոնց են ասում վրա հավաքելու որովհետև ես ամբողջ բնապահպանություն եւ այլ այդ բոլորը մի հիմնարկա եղել մի նախարարություն կոմիտե եղել հիմա մաս-մասային արել եւ ոնց առաջարկներ դրանից հետո արդեն զգացվում էր այն չէր հետո 19 թվի աշնանը վերատվական կայք հետքից եկան բայց ենք անտարներա բան այդ վարչակալություն հետա քրում ենք բան դա ցույց տվի աշուներ տերևաթափ դե բան չի չէ խոր աշուներ դարձեմ դեպի դեկտեմբերն էր էլի հա մարդիկ մի հատ նենց մի հատ վերնագին էին դրել որ հա բան սեփական ես չգիտեմ ինչ էր վերջապես դա կամած մնաց եկա հունիսին 20 թվի հունիսին դա ինչ արին հրատարակեցին թե ոնց ոնցակոչում բաց թողեցին էլի բանով հրապարակեցին այնտեղ ես իմ ինչ արել այս հիմա որ կգնանք այդ տղավարները դուք կտեսնեք իմ աճեցրած հենց անձամբ իմ աճեցրած բարդիները մեր սեփական հողավասում բարդիները ասենց փայտերը գերանները այդ դասավորած առանց հարցնելու առանց իմ թույլտվության նկարել էին բա այս գերանները այնց շատ խորհրդավոր տեսքով ցույց տված եւ այլ զգացում էր որ ինձ հետապնդում են կպնում են Նոր եկավ մեկ։ Կարելի է մի քիչ կոպիտ երևի հնչի, բայց գործ էին ձեր վրա կարում։ Երևի։ Թե թե ձեր սեփական բիզնեսն է։ Հա, այ մարդ ինչ բիզնես մենք այգին ասել են քանի անգամ ենք դրանց հա, այդ Կներեք, իսկ բիզնեսը դատապարտելի բան է։ Դատապարտելի չի իհարկե, բայց մանավանդ մասնագիտացված է։ Իհարկե, բայց ամեն մեկը չի կարա այդ տնկիները, մենք ձեզ կանգնեցրել ենք այնտեղ, որտեղ տնկին եք դուք։ Հա, ես հիմա ասեցի ո՞նց ենք, էլի աճեցնում։ Աճեցնում։ Մեր աշխատանքը ես տարածքից Ամեն մեկը նույնիսկ դուք կներեք որ մի քիչ երկարեց կոլեգայից են երեգություն խնդրեմ ես նույնիսկ այդ ռոզմարինը որ դուք միշտ ամեն տարի ուղղակի էլի կա էլի կա տանելու չէ տանելու էս աճեցնել իսկ այս տեսակի մարդիկ կարողանում են եւ կատալ պա ունեք նայում եմ տարբեր տեսակի հայերեն բառը կլոն տեսա եւ այլ հատկիներ տեսա տարբեր տեսակի ծառատեսակներ եք աճեցնում, որը իսկապես մասնագիտացված է։ Ինչ բիզնեսի մասն է խոսքը։ Կամ եթե դենդրոպարկա տաղավար չլինի, Ստեփանավանում չկա, ջրվեժ արքելոցա պարկայինում մի եկա բիզնես ծրագիր եք մշակե անում եք։ Մեզ չէ, դա որպես իրոք բիզնես չի դառնում հետաքրքրել։ Ինչի հետևից են ընկել։ Թեխի ես Այսինքն ես պետք է սողած մնայի, ես պետք է սա չունենայի, մի ես արել եմ, հերս արել է, ես արել եմ, թող տան ուրիշի։ Ասում եմ թող ուրիշը վերցնի, ախի ուրիշը վերցներ բայց։ Ախի ուրիշը վերցներ։ Պարոն Սահյան, նախարարությունից պատճառաբանել են թե չարաշահումներ են իրականում։ Հա, չգիտեմ, չեմ կարող ասեմ ինչ չարաշահումներ, ոչ մի բան չեն նշել։ Ուրեմն հրամանը սա մի զավեշտալի ուրեմն բան, որ ես կորցրել եմ վստահությունը։ Այսօր բնապահպանության տեսչությունը հաղորդագրություն է տարածել, որտեղ երկու չորացած ծառ է ձեզ մեղադրում։ Այո։ Բառացի եմ ասում։ Հա, դուք ինքներդ տեղյակ եք։ Մոտ 10 սատկած ձուկ է անկել աղստևից։ Ձեր այդ ո՞նց եք դուք արել, որ կներեք գուցե ինչ-որ մեկի ծիծաղ է գալիս, բայց ես հասկանում եմ, որ կոնկրետ իմ սրտի ծառուն է կաթում, որ այս մարդուն անհետ-հետ մեղադրանք են ներկայացրել առանց ամոթ Այո, այո, ամոթ ունենալու։ Այսինքն, մյուսն էլ երրորդ մեղադրանքն է, դուք այդ ինչ քանի գլխանի եք եղել ջուր եք վերցրել։ Հա, էլի։ Այ, այ, սենց։ Այս ծառը ջուր է, չեմ հասկանում։ Ախեղ ղազախը մնաց անջուր, ղազախը մնաց անջուր։ Այ, Ալիևը շատ ան եղացել, ես չեմ մանում, նայել ընդ է եղացել։ Ես այդպես եմ հասկանում։ Ուրեմն, դուք կներեք, եթե աղստեղը վարարում էր ու փչացնում էր։ Մի բան արեցի։ Ոչ, ընդհանրապես տիրություն չեն արել, չեն եկել։ Հիմա ես դες մի բան ասեմ, կառավարության ղեկավարը հարկ համարեց, գա տեսնի ինչա կատարվել։ Սրանք ենքան քթիզակ չունեցան, ֆայմ չունեցան, որ գան մտածինա մեր այգունի բլա, մարդը գնացել է, մտանիքով նայել է, զբոսնել է, ծանոթացել է։ Մեր մի քանի հարց հատվել։ Գոնե մի հատ
ասենք մեր ղեկավարի հետևից գնանք, տենանք ի՞նչ ի՞նչ է տեսել, ի՞նչ կարծիքի է եղել։ Գոնե այդ մեխակցուն շանվորդուն հարցնենք, ասենք բայց ի՞նչ ասեց։ Հեսա իրանց հարցրածը ձեր թույլ տվությամբ ցույց տամ։ Հեսա այսօր բնապահպանության տեսչությանը ու այս նկարները սատկազդուկ, որ ընթերցողը եւ դիտողը չասի, որ լրագրողը հորինում է։ Տեսեք, բացեք, տեսեք։ Այս տաղավարն են նկարել։ Այս սատկած ձկներն են նկարել։ Երկու հատ բան է եղել։ Կարասներ, կարասներ էր սենց, այ այս չափի կարասներ էր։ Ու բայց ասեմ, առաջի անգամ էր դա, ոնց որ թե կամ անոմալ բան էր եղել, եղանակ էր եղել։ Կամ էլ վերևը բզբզել էին, ինչ էին արել, ու այդ մի անգամ նեղավ։ Հենց այդ մարդկանց գալու օրը։ Ինչ կապ ունեք այդ սատկած ձկերը։ Չգիտեմ, ջուրա գետա, գետի առուն, մանավանդեսակ տեսնեք ինչքան ջուրա մտնում է, երկու բահի ջուր էլ չի գալի, բոլորս էլ գյուղի հետ կապ ունենք։ Բոլորս էլ գյուղի հետ կապ ունենք, գիտենք մի բահի ջուրն ինչա, հազիվ կարողացել ենք, հազիվ կարողացել ենք այդ ջուրը բերենք, ու ոչ մի տրակտորիստ չէր համաձայնում, մի հատ լավ աշոտ ունենք, պուջուր մուջուր այնքը, բայց որ ասում է պստիկ է, բայց ճստիկ է, շատ ճարպկորեն իրատը, իր սեփական տրակտորն է մտցրեց, 5 ժամ, 6 ժամ քաշեց, մինչև այդ մարդը այդ եղած, այն որ սրբել էր, տալ էր եղած, եղածից, քարերից հավաքեց, որ այդ մի քիչ ջուրը ունեցանք, դե այդ շինարարները խոստացել էին, որ կառուցեն, կվերակառուցեն, չարին, այնտեղ դաժե ինձ ներկայացել էին որպես տերեր բանի, գործարանի, բայց ակազվեց է տերեր չեն եղել, այնտեղ կամ գործադիր տնոյն են եղել, կամ չգիտեմ ինչ են եղել, հետո այնտեղ մեկը հերացել է, թե ինչ, մի խոսքով, կոպիտ հետս նախկին տնոյնը, արդեն Ռոմանոս Պետրոսյանի բերած տնոյնը, Պավել Պողոսյանը, նա ներկայությամբ եղավ այդ բանը, դու ասում ես դու ինձ վրա բողոքներ ես գրել, ես բողոք չեմ գրել, ես պրամը ուղիղ ում որ ինչ որ պետք է ես ասում եմ, ու էլի չեմ գրելու։ Հիմա դուք ինչ ասում եք, անձնական քենախնդության հարց է, ոչ մի կապ չունի մասնագիտության հետ, մեր կողքը ձեր, չգիտեմ նույնիսկ ոնց ներկայացնեմ, պահակը, մեր իմ երկարտային աշխատանքը, որը որից ընտեղը, գիտեք ոնց է, պահակ ցանկացած հիմնարկ, մանավանդ պետականը, պետք է ունենա 3 հատ։ Ես ավարտեմ, որ նշանակել են տնորենի պաշտոնակատար։ Կարող եք մոտենալ, Վարդան ջան, մեր դիտողը տեսնի, դուք կանգնեք այս կողմ մի քիչ, որ չշարժենք։ Վարդան Պողոսյան, ճիշտ եմ հիշում։ Խաչինյան, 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 Վարդան։ Վարդան ջան, ինչքան ժամանակա դուք Սահակյան մեխակի մոտ եք աշխատում, Սահակյան մեխակի մոտ եք աշխատում։ 15 տարի։ 15 տարի։ 15 տարի։ Որպես ինչ է աշխատել։ Տեսուք։ Տեսուք։ Ուսաբանական ազգի տեսուք։ Ո՞վ է։ Սկզբի Մեխակ Սահակյան։ Բա ո՞նց եղավ, որ տնորեն դարակ։ Այդ իրանց կողմից այդ քայլը ստացվեց։ Դոկումենտներ ընդեղ ստորագրել, տվին տեղակ չլինելով, թե ինչ դոկումենտներ են ստորագրել։ Այդ քամպյան, որը ինսպեկտի չեմ կարող այդ քանին դիմեմ, չեմ ուզում։ Երբեք չեմ մտնել, ուզում են ինձ աշխատանք ցերացնել։ Ոնց համնշանակել են։ Դե դա դուզ գնա։ Հա, հետո պետք է հերացնեն։ Բաբշե աշխատանք ցրել կարան հերացնել։ Բա ինչի՞ է ստորագրել, ոչ։ Ես ինչ չեմ իմանում, ինչ են ստորագրել տալ այդ։ Իսկ ինչ ասեցին, որ կանչեցին, որ ստորագրեցի։ Կարթացի, այն ինչ էր գրա։ Մեջը բան կար գրա։ Ինչ էր գրա։ Ես կարամ իսկ հասկանամ, այն ինչ էր գրա։ Հա, ոչ էլ իմացել եք ինչա դրա։ Ոնց էլ իմացում եմ, իմացել եմ կատարված։ Իսկ կարող է բան գրած չէր մեջը։ Դատարկ թուղթեր։ Հիշում եք։ Մինը դատարկ էր, մինը գրած էր, չեմ էլ հիշում ինչ էր։ Իսկ դες ինչ ասացին, բացի թուղթ ստորագրել տալուց։ Նրանից հետո իմացա, որ տնօրինական էլի, այդ են տալի, ինչպես ես չեմ մտնալ ես։ Վարդան ջան, մի բան հարցնեմ, 15 տարի աշխատում եք, Սահակյանը լավ աշխատող է, լավ մասնագետ է։ Հաստա, հաստա, լավ աշխատող, ամեն ինչի խելացիքով, ճիշտ ասում։ Իսկ գիտեք քանի ծառատեսակ կա դենդրոպարկում։ Ես լիքն եմ, ամբողջը մենք քաշվենք հիմա։ Էս ծանոթ է։ Բա Սահակյան, ես այդ հարցերը ձեզ տալու եմ, դուք հեռու մի հետ։ Ծանոթ ձեզ, անտարագիտության, չգիտեմ, բուսագիտության։ Բանը չեք, այսպեն չեք կարողանա որպես տնորեն աշխատել։ Չէ, չեմ կարող ինչպես։ Իսկ
կպատմեք ինչ կրթություն ունեք։ 8-րդ դասարանն եմ ավարտել։ Որ թիվ եք։ 76-թիվ, 8-ամյակից հետո գնացել եք ինչ-որ միտեղ սովորելու։ Կրան եմ սովորել, բայց կիսաթող եմ արել։ Հա, կրանավշիկ։ Հա, կրանավշիկ, կրանավշիկ, կիսաթող եմ արել, հեռացել, Ռուսաստան թացել եք անգամ։ Իսկ առողջական ինչ-որ խնդիրներ ունե՞ք։ Ունեմ, Ինչ-որ նյարդային խնդիրներ եք ունեցել։ Հա, հա, խնդիրներ ունեմ, որ ես կողքս ամբողջը։ Դեղեր եք խմում։ Ինչ դեղեր եք։ Սրսկմել են, մեքենայից մեջ ամբողջը գրած, այդքան կարող եմ հիշեմ բայց։ Ու ոչ մի բան չեն հարցրել ձեզ։ Թուղթը դեմ են տվել, ոչ առողջություն են հարցրել, ոչ կրթություն են հարցրել, ասել են գնա տնոր են դառի։ Ոչ մի Այդ ասա տնորենը, հա, ինձ բավական է։ Ու ոնց ես կարամ այդ ամբողջն անեմ, ոնց էլ եմ, ինձ պետք է։ Պարոն Սարյան, վերադարձեք մեր տեսախցիկի մոտ։ Վարդան ջան, կարող եք կանգնել, կարող եք ազատեք արդեն։ Պարոն Սարյան, քանի տեսակ ծառ ունեք եւ ձեր հայրը երբ է հիմնադրել այս դենտրոպարկը։ Հիմա 640 տեսակ ծառ եւ թուփ բերված աշխարի բոլոր ծագերից, բացի Ավստրալիայից, դու գիտեք արդեն։ Այո, դուք նույնիսկ ունեք սեկվոյա, որտեղ ամենտեղ չի աճում, երկուսն են հիմա։ Հիմա, հա, մեկը չորացել է, երկուսը կան։ Եվ սերմից էր, չէ՞ աճեցել։ Հա, չէ, հարիկը բան էր արել, տնկիել եմ արել բերել, արել ենք, ինչ կա չկա արել ենք։ Կալիֆորնիակ։ Չէ, բանից էր բերել, Յալթայից էր բերել, Յալթայից էր բերել, ընդեղ լավ իրան ծանոթեր էլի տարածքովան դեր գնացել։ Մեր դիտողին ուղակի կներես էլի մի քիչ պրոֆեսիոնալ հարցեր տան, որ մարդիկ են իմանան ում են հանում։ Սեկվոյա տեսակը ամենտեղ չի աճում, բացի այդ տեսակը աշխարի ամենաբոյով, ամենամեծ ասեղնատերև ծառն է, եւ ասեղնատերևների թիվը ինչքան է ձեր պարկում եւ լայնատերևների։ Մեր պարկում 130 դա փշատերևավորների, ասեղնատերևավորների մոտ ուրեմն 30%-ն է աշխարհի մասշտաբով, 40%։ Այսինքն սա թանգարան է։ Սա թանգարան է, բայց բնության եւ այն մասնագետները, որ չգիտեմ, կարող է գան շարունակ են ձեր գործը, շատ կասկածում եմ։ Դժվար է, հիմա Ռոբերտն է։ Պետք է ունենան ձեր գիտելիքները։ Ռոբերտն է, հիմա արդեն 23 տարեկան է, մի 60-70 տեսակ արդեն լավ ճանաչում է, կարողանում է բոլոր հետ աշխատի, դա տարիների մեջ է սա լինում։ Իհարկե։ Տարիների մեջ այս ամուսինը։ Եթե ասեմ, նույն Ամերիկայում ես շատ եմ եղել բնապահպանական տարածքներում, հատուկ օբյեկտներում, իսկապես նաև ընտանեկան է այդ բիզնես կոչեցյալը, դա գործն է։ Կներես թագուհի, որ 2 րոպե տրամադրես հարցաշարս էս կվերջացնեմ։ Պարոն Սարյան, դուք նաև ունեք գիտական աշխատություն եւ ասեղնատարերևների հարցը իզուր չէր, որտեղ Հայաստանում հատկապես մեծ է թիվը, հիմա գալիս էինք, մեր վարորդը կարող է հաստատել, որ ասեղնատերևի հիվանդություն է, ընկած Սոչիներ, Դիլիջանի դուրս գալիս Սոչինա։ Իսկ Սոչիա ազգը շատ կարևոր է մեր բնության, մեր թոքերի համար։ Մենք հիմա ունենք շատ վատ վիրուսային, ուրեմն տարածվածություն, կորոնավիրուսային, իսկ սրանք այս ասեղնատերևները, հարգելիները արտադրում են ֆիտոնցիդներ, դրանք բնական ֆիտոնցիդներ։ Հա, դրանք բնական, լավ դուք ասեք, ես ինչ եմ ասում, նա։ Չէ, ոչինչ, չէ, լավ է, ինչ ա եղել։ Այն ինչ որ ասում եմ, դուք լավ աշակերտեք, էլի, չեք գերակոչում, լավ աշակերտեք, ինչ։ Լավ աշակերտեք։ Չէ։ Այս մարդը մշակել է եւ ձևերն է առաջարկել նախարարությանը, որ իրանք բուժեն այդ ասեղնատերևները։ Ոչ մեկ, ուրեմն ականջալուր չեղավ, հիմա գործից հանում են, ինչ որ անհետ պատճառաբանությամբ, երբակ ծառը չորացել, տասը զուգ է։ Չէ, ծառը չորացել է, այդ ջրի չլինելու։ Հա, բայց դու ջուր եք վերցրել։ Հա, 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 եկել եմ հուլիսին վերցրել։ Որ վարարումա ջուրը լցվում է, հետո այդ վարարած ջրի տոկոսը։ Դե, չէ, այնտեղ որ պատը շարել էին, պատը նրանք գառուցել են, գետը 12 մետր, մոտ 15 մետր նեղացրել են։ Դիմացը տեսնում եք Իջևանի գինու գործարանի տարածքն է, որոնք գարնանը 12 մետր առաջ են եկի դեպի
գետ, գետի հունի մեջ են մտել եւ դրա արդյունքում վարարել է գետը, եկել է Իջևանի դենդրոպարկի տարածք, ավիրել է ահագին տարածքը, հիմա չպատժելով ուրեմն գինու գործարանին, տնորենին են հանել Իջևանի դենդրոպարկի. Հետաքրքիր է, որ այս իշխանությունը օլիգարխիայի դեմ էր պայքարում, հիմա ստացվում է բոլոր բնապահպանական կետերը, հատուկ հերացնում է իրենց նվիրյալ տնորեններին, ղեկավարներին, կամ հասցնում ինֆարկտի, որ ինչ-որ մի օլիգարխ իրենց երևի կիսվի, ուրիշ տարբերակ ես չեմ տեսնում. Հետաքրքիր պատասխան է հետո լսել Իջևանի գինու գործարանի. Ինչ են իրենք այստեղ ուզում անեն, ինչ են խաթարել ջրի հոսանքը, ինչ են մտել ջրի մեջ, արդյոք տուգանվել են բնապահպանական տեսչության կողմից? Համոզված եմ, որ բնապահպանական տեսչությունը կողմնապահ է եղել. Ահա տեսեք, Արտաքինից նման է փոքր հեկի գլխամասային ջրանդարի ու պատվարի, եւ եթե 1 կիլովատից բարձր չէ հզորությունը փոքր հեկի, ապա շմագել հարկավոր չէ, այսինքն շրջակա միջավայրի ազդեցության գնահատում հարկավոր չէ անել, եւ շատ հնարավոր է, որ գինոգործանը հենց այդ նպատակով է սա կառուցել, բայց մի փոքր արտասովոր կառուցվածք ունի, համենայն դեպս ստեղծված կառույցը նպատակ ունի ամբարել գետի ջուրը եւ ունի կարգավորող ժալյուզներ ջրի մակարդակը ջրամբարում կարգավորելու համար։ Ես ենթադրում եմ նաև, որ կառուցողը ցանկանում է այդտեղ ձկներ աճեցնել։ Այդ ամբողջը սեղմել է, մեր եղած գլխամասը ավիրել է, ավիրել է, հետո դրանից հետո արդեն յանի թե պետք է իրանք սարքեին, իրանք խոստացել էին, որ մենք կվերակառուցենք, կպատրաստենք, չարին։ Դա գետի մյուս կողմն է։ Այո, հա, այդ ընթացքում գիտեք որ մեղավոր ակազվեց է, ես եմ, հետո որ ջրի հետ ձուկ ա գալի մանրազուկ, դա էլ եմ ես մեղավոր, ասմա խիչ ես սետ կադրե, այ մարդ, այն ժամանակ որ դա այդենց ավերված չէր, հիմա որ կգնանք կտեսնենք, այդ ձուկ իր համար իրա ճանապարհով գնում էր, հիմա այդ գետը իջած ա 2-2-05-ից տարբեր տեղերում, մինչև 2-6 մետր։ Տարեկան ձեր բյուջեն ինչքան ա պետական։ Մեզ 3 հոգի 136,000 դրամ ես եմ ստանում, 90,000 վարդանն ա ստանում, 80,000 գագոն ա ստանում, ես իմ աշխատավարձը… Քանի մետր սետ կա էր պետք։ Հա, այնտեղ 600, չէ, չտվին։ Այսքան միայն աշխատավարձին առանձին տալիս։ Միայն, այստեղ 100 տարի այստեղ ծախս չի դրվել։ Պահպանության ծախս չի, չէ։ Չէ, ոչ, ոչ մեքենա, ոչ տրանսպորտ, ոչ կարգին գործիք, ոչ ցանկապատ, ոչ մի բան։ Բայց պետական կարգ։ Բա, այն ընդեղը պետք է, այս էլ ստեղ էլ չեն տվել, այլ մարդ ասի, մենք կպահենք աղբորպես, մի խանգարեք, թողեք այդ բանը, վերջապես այդ մրցույթին մասնակցեցինք, բա, մենք տարեկան մոտ 1 միլիոն վճար ենք տալիս, նաև, համ մենք ստեղծել ենք, համ մենք պահել ենք, հասցրել ենք այս օրին, ու մենք են այցելուների… Չէ, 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 տոր չենք դրել, չէ, չէ, մեր է սա, սրանով, մեր տնկիներով… Մեր տնկիները 500 դրամ ա միջին գինը։ Ոչինչ, կարողանում ենք, կարողացել ենք, հետո օգնելով գնացել ենք, դե այս դրա պատճառով վարգ էինք վերցրել, որ տունը սարքենք, տունը չսարքեցինք, այդ գումարը ժամանակին էլ այդ 5 տարի, որ ինձ աշխատավարձ չեն տվել, 92-96 թիվը Երևանի տունն եմ վաճառել, ստեղ մի հատ փոքրիկ տունն է, ետ եմ վաճառել, ընթացքում դու ընդա քիչ-քիչով էլի, վազ 21-03 ունեի, ու ազուն էի, դե դա խնեմ տենց 20 հոգու ես պահել եմ, մարդիկ կան… Սեփական գույքը… Հա, հա, հա… Օգտագործել… Հա, ասի կտան էլի, մի օր կտան էլի, ասի մի օր կտան էլ, դա տվին, ահա… Դե… Իսկ ինչու հենց ընտրություններից հետո ձեզ հանեցին? Դե պետք է հասունացնեին, չէ, ինձ… Չէ, իրանք… Էլ չգիտեմ ինչու աշտապել, ու սենց հիմար որոշում են արել, դա էմբրիոնալ, սաղմանային վիճակում են այդ մարդիկ, էմբրիոն են, այս որ էմբրիոն ասեմ, դա ոչ հայոյանքա, ոչ բանա, ոչ մի տեղը դա չկա, կա միջև չգուգլեն, չեն էլ իմանալու էմբրիոնը։ Հասկանալու թե դա ես ինչ ասեցի։ Կասեք Հական Շահիրանց մոտ
Լսել եմ ճանապարհին, այսինքն այդպես ասում էին, որ ինչ որ ձիարշավարան են ուզում։ Ինչ որ ձիեր, բան, բայց նա նախ դա այդ տարածքը 5.7 էր, դե հիմա գետը որ քշե փոկել է, մնացել է 5.2, կես հեկտարը փոկել է։ Մի 300 քառակուսի մետր էստեղ, բայց դա կուբատուրայով 5000 կուբատուրայից ավել գնուտա քշել։ Փոխանակ նրա հետևից ընկնեն։ Սա ոնց է եղել, խի է եղել, կամ այդ ծառերը խի է չորացել։ Մեխակը ուրեմն մեղավոր է։ Ձկներն էլ ուրեմն ես կոխեցի ջուրը, ակազմեց էր ջուրը։ Աուդի տարվել է ձեր մոտ։ Այդ բանն է նկել էլի, արդեն իմ… Չէ, բնապահպանության տեսչության մասին չի խոսքը։ Ահա։ Որևից է ֆինանսական գործողության… Ես ոչ թո, դես բան չկա, ինչ փող, ինչ բան։ Մի հատ թփի, մի հատ սեր, մի փող չի տրվել։ Դա չի հարց։ Հա, հիմա չէ, չէ։ Չարաշահումներ հայտնաբերելու հարցն է։ Հայտնաբերել են այդպես։ Այ մարդի չարաշահում ինչ պետք ունենա մոր չարաշահեմ։ Ախ իմ ձերը բան չկա որ չար։ Իմ ձերը թուխտել չի լինում պետական, որ ես դե ոչ պետք, ոչ հաշվա, ոչ մի բան էլ չեմ։ Վերջին հարցս, հետո կշրջենք եւ մեր դիտողին ցույց կտանք ձեր պարկը։ Ինչ եք պատրաստվում, դատական գործողություն։ Այո, մենք սկսել ենք, այո, փաստաբան է սկսում, չնայած ճիշտ կներ, որ 27 օր իրանք գան, սիրուն դիումները գրեն, ու սպասեն բարձրագույն դատաստանը, ճիշտը դա կլներ, մենք մեկա աբսուրդային վիճակա էլ, ինչ ենք, ինչ ենք, ինչ ենք, ինչ ենք, ավել փողերա, կմուծենք, հետո իրանք կտան այդ փողը, ես չգիտեմ ինչա։ Այս բասեինը դուք այն ժամանակ որեկել եք ջուր բան չէ, նոր վերակառուցում էի։ Ես շատ բան եմ տեսնում, որ ավելացել է մեր վերջին այս ուրենիները, սիրուն Էդեր Ռոբերտն ա դրել։ Լրագրողական ցանցի բազմաթիվ լրագրողներ ձեր մոտ եկել են, տեսել են։ Ձեզ համբերություն եմ մաղթում, որովհետև կարևորը ես, հա, ես ուրեմն ինչ էլ իրացած, հա, տարբեր չարաշահումներ, մեկ ուրեմն ծառերը չորացել եմ, որը ես նա իմ, ուրեմն ես դես տալու եմ այ ամեքիդ մի հատ պատրաստա, ցանած պատրաստա, այս էս պակետ, ես ում ինչ եմ գրել, ինչ եմ առաջարկել, ու ինձ միայն պատասխանել է վարչապետը, վարչապետի աշխատակազմը, մնացած ոչ մի բանի։ Ինչ են պատասխանում։ Բայց նորմալ։ Հա։ ընթաց կտան, թե ուղղակի։ Այդ է, հենց այդ է եղել, չէ, դե մեկը դեկտեմբերին է եղել, տենց էլի, որ բոլոր դեպքերում ինձ արագ դրա արձագանքը եղել է։ Սրանցից մանավանդ էս տղեն էս Արա Հակոբյանը, իրանց փես են աթենա, նրանց փես են, չգիտեմ, Ռոմանոս Պետրոսյանի, ոչ մի բանի չի պատասխանել, մի հատ էլ իրավաբան են ընդունել, որ իրանց բաները ես իմ ինչ սարքի բացելի չի կարող։ Սահեդյան, տեղյակեք, որ Ռոմանոս Պետրոսյանի ղեկավարած նախարարությունը շրջակա միջավայրի պոակները գրեթե ոչ մեկը չունեն տնորեն այս պահին, ժեպեներ են։ Մարդիկ, ես չեմ հասկանում, աբսուրդ է, սենց բան չէ։ Մասնագետներով իրար հարց չեք տվել։ Ես չեմ, ես տղաների հետ ոչ մեկի հետ մոտիկից չեմ շփվում։ Ոչ մի հետ չեմ ասում։ Ես այսերի բանն եմ, այսեր օրինակ շատ լավ է քարտեզը, բանը շատ լավ տիրապետում է։ Այն բանը Տեր Ղազարյան Կարենը ժամանակին թողեց գնաց, ա կան չեք, մարդկանց կան չեք աշխատացրեք։ Բոլորն են լոյալ են լինելու։ Ազատում։ Չէ, չգիտեմ, չեմ պատկերացնում։ Մի գործ փորձել են Կարեն։ Կարեն Տեր Ղազարյանը դեր սովետական շրջանի մասնագետ է, լուրջ գիտնական է։ Այո, նա գիտնական է, բացառի գիտնականներից է։ Հա, վայ, կարող է Կարենն էլ նայի։ Մեզ Կարեն ջան, այս ծառերը քո են ուղարկած սերմերից է, ես ու պապան են ժամանակ ուրեմն ծլացրինք, այսքան էր։ Հաստատ կնայի։ Հա, բանը, ուրեմն պապայի մահից հետո սրանք տնգել եմ, 2002-ին սրանք տնգել եմ։ Կարեն ջան, սա քո հիշատակն է, ես ամեն օր տեսնում եմ այս ֆսևդացուգաները, դու էիր, տվել էիր Գաբրիելյան Վահանին, Վահանն էլ տվեց ինձ։ Հա, ես ինչ լավ էր, հա, հիշեցի, Կարեն ջան, ուրախացի։ Դա գասպազին Տեր Ղազարյան, վան պրիվետ իզ Իվանը։ Շնորհակալություն հարցազրույցի համար, դիջեմ իմ կոլեգաներին։ Այս պահին այդ մարդը մեր կողքին կանգնած է, եւ ի դեպ ձեր թույլտվությամբ բարձրախոսով խոսում ենք, որպեսզի նրա մայրը նաեւ լսի, ով ահազանգում է, որ ինքը մեծ ռիսկ է տեսնում այս նշանակման տակ,
համարում է, որ սա ոչ թե իր որդու նշանակումը համարում է ոչ թե իր համար սա ուրախալի լուր է, այլ լուրջ պատասխանատվություն է, առավել ևս ինչ որ հանցավոր բաներ է տեսնում, հա, հետքեր է տեսնում եւ լուրջ ռիսկեր։ Եթե հա, դեղա չեմ վեր։ Բան չեք եղել նախահրաժար։ Հա, ես հրաժար եմ հաստատ։ Պարոն Ղալումյան, ձեզ չի հետաքրքրում նրբությունները, ում է հանդիպել, ում պահանջով, հրահանգով, ով ինչ է առաջարկել։ Համեցեք, ձեր շփումները մենք հիմա լսում ենք եւ արձանագրում ենք։ Դուք մինչեւ հիմա ինչ եք պարզել այս խնդիրների հետքերով եւ արդյոք տեղյակ եք, որ մարդը, ով ստորագրել է, սպիտակ թղթի տակ է ստորագրել։ Ձեզ հայտնել էին այդ մասին, ով իրավունք ունի այդպիսի հանցավոր պայմաններում նշանակում էր անել։ Ինչի որ անգրագետա պիտի նաև գրեիք, որ դու պետական դավաճան ես տակը ստորագրել, պարոն Ղալումյան, ձեր իշխանությունից այդպիսի բաներ սպասեն։ Կնարեք ձեր վերաբերմունքն ու գնահատականը շատ անկարևոր են։ Անջատեց փաստորեն պարոն Ղալումյանը եւ նա ի վիճակի չէր պատասխանել այն հարցերին, որոնց մասին երևի թե տեղեկություն չուներ։ Պատգամավորը ստանում է գումար, որը մենք ենք վճարում։ Ինչ մկրատա 1941 թվականի արտադրության ֆրանսիական արտադրության մկրատա։ Հիմա տեսեք, որ մյուսները նայեք, այս փոսը չի լինելու։ Այս փոսը չկա հիմա։ Շատ սարկազա որ այլ ճյուղերը որ կտրում են, բան չանի, չխանգարի։ Վարդան Խաչինյանը ի վիճակի չի, ներկապահին ներվային վիճակում, այնքը չի կարող։ Վարդան մորն են զանգել ներկալուց հետո։ Այսինքն մարդունակությունները հաշվի չառնելով մեծ պաշտոնի են նշանակում։ Այս այո, իրաց կառավարությունը զանգել, արդարանալ, հոգեբանական ճնշում գործադրել։ Ջոգի թագոյի ջան։ Հա։ Երտել ասել, որ հանկարծ ոտքը մարդ չլինի։ Մարդ չեն լրագրողներ են։ Ձեզ իսկապես համբերություն եմ մաղթում։ Ես ինձ թվում է պետք իրանք համբերատար ինձ լսեն ու լսելու են։ Ու պետք հասկանան, այ մարդ ինձ խի կպակ։ Ո՞վ էր ձեր խափը, որ ես հարիֆ եմ։ Իրանց մարդը չէիք։ Հա ինչ է յարի, ով որ է լինում ա ղեկավար, գնում ես լոյալ բոլոր դեպքերում իր համար կարաս իր մոտ աշխատես։ Մի կպի մարդին։ Այս անգրագետ տղին ես իսկան տարի պահում եմ, իմ երեխի պես փայփայում եմ։ Դրանք ինքի չի ձեր առնում, հələ մենք ձերը լեռնում ենք։ Արցախի 75%-ը կորցրեցինք։ Հազարավոր երեխաների գլուխ կերան այս կառավարությունը։ Դա դուք չեք ասում, դա ես եմ ասում։ Պատասխանատվությունը իմ բարերի մեջ է, ի՞նչ եք կարծում, ձեզ պետք է խնայեի։ Ես կարծում եմ, ես պետք էի, պետք եմ։ Բայց ոչ մի մասնակից չի մնացել։ Մեղրու լավագույն Արտուրը, դենդրոլոգը, չէ, Արտուրը Կապանինն է։ Կապանինն Արտուրը, հա։ Հետո կասեմ ձեզ անունը։ Եթե մարդում գործը չեն ընդունում, հանում են, իսկապես լավագույն անտարագետներին։ Հիմա համատարած ասեղնատերևի ոչնչացում ագնդիվանդության, հրդեհների պատճառով, ինչ օթ ենք մենք ունենալու, ջրերի խնդիր ունենք, արտեզյան ջրերի։ Ընենց լավ, ընենց լավ կկազմակերպեի, կկառավարեի։ Ու չեն լսում, ձեզ հանում են, ասում են, գնա դու ինչ որ բիզնեսմեն ես, էլի, բայց չեն էլ կարողանում հաստատել, որ դուք ես ձեզ կտամ իրանց ինչեր եմ գրել։ Բիզնեսմեն եք, լավ։ Ինչեր եմ գրել իրանց, բացատրել, այ տղա հերո մնացեք, սենց արեք, ճիշտը սա է։ Այո, դուք 3 տարի պայքարում էիք ձեր
ոլորտի համար։ Այո։ Կարող եմ։ Ինչ են գարել։ Այգին էլ պահում ենք, անվճար էլ մուտքը թողել ենք։ Հիմա այս ամեն ինչը բան կանեն, կվերջացնենք։ Այ ասմա ուրեմն ինձ բան է, արդեն նային էին գրել են 3%։ Հա, կադաստրային արժեքը բարձրացել է հողերի։ Արա կադաստրային արժեքը բարձրացել է, քիչածը թողերին գնա դիրություն արա։ Հələ մի հատ այդ կադաստրային արժեքը հետ մեր, ասում է 3%, այ 3%-ը դառնում է 33 տանում դոմբոս, քո կարող 20 միլիոն ես դու գնահատում, հա դոլար։ Բայց քա հարկն էլա թանկացել։ Չէ, բայց սա չի օտարվող տարածքներ են սրանք։ Չօտարվող տարածքներ, այ դու շտրաֆը դիր, ով որ քո բնապահպանական տարածքին կպնում ա, ոնց որ հիմա հեսա կգնանք կտեսնենք, դիր։ Հա, ինձ ասում ա գողական ես։ Չօտարվողա։ Ինձ ասում ա գողական ես։ Օրենք ընդունեն, կոտարեն։ Հա, դու գողական ես, ասում ա թե վախում ես։ Արա հիմա ես ձեզ եմ ասում, արա գողական եք, թե վախում եք։ Դավայ, գնացեք ձեր հողերին տիրություն արեք։ Ու ինձ մի կմնեք։ Եթե իրանք մեծ մարդուն չեն հարգում, դուքով չեն խոսում, դույով են խոսում, չեք սպասում։ Հա, հետս անունով, լսի, իրանց ծնողից մեծ են։ Հիմա տղա ջան, դու հասկանում ես ինչ ես ասում։ Դուք հասկանում եք ինչ եք ասում։ Սիրելի դիտող, ձեզ հրաժեշտ եմ տալիս, այս տեսանյութը խնդրում եմ տարածել եւ բարձրաձայնել, թե ինչեր են կատարվում մեր բնապահպանության ոլորտում։ Չակերտավոր շրջակա միջավայրը, ես ասում եմ, կողի կշտի նախարարություն։ Կողի կշտի, հա, ես կարդում եմ, կողի կշտի նախարարություն։ Հրաժեշտից առաջ ավելացնեմ միայն, որ իմ գործընկեր Սյուզի Բադոյանը երբ զանգահարեց Ռոմանոս Պետրոսյանին եւ խոսում էր, ես մտեցա, Սյուզին ասաց, ձեզ ուզում է հարց տալ լրագրող Նարինե Կիրակոսյանը, անմիջապես այդ պահին Ռոմանոս Պետրոսյանը հրաժարվեց իմ հարցին պատասխանել եւ խոսափողը դրեց։ Ընդհանրապես հասցրեցի հարց տալ. Պարոն Պետրոսյան, ինչու եք ձեր մերձավոր բարեկամ Արա Հակոբյանին, որը մինչ այս չի ունեցել համապատասխան կրթություն եւ ընդհանրապես Պրոշյան գինու գործարանի առաքիչ է եղել, նշանակել կարևոր պետական աշխատանքի տնորենի պաշտոնակատար, եւ հենց այդ Արա Հակոբյանն էլ հերացրել է Մեխակ Սարյանին եւ նշանակել տնորենի պաշտոնակատար Վարդանին, ինչը որ դու կադրերում տեսակ։ Ուղղակի սրա մասին ուզում եմ բարձրաձայնել, չգիտեմ, արտահայտեմ իմ զարմանքս, թե այսինչ պաշտոնակատարներ են բերել, այսինչ նախարար է եկել, որը իր հարազատ բարեկամներին աշխատանք է դնում եւ մասնագետներին հերացնում շինչու գործեր կարելով այդ մարդկանց վրա։ Առայժմ